ես 3 հոգու եմ ատում։ Մեկը ջեբկիրին, մեկը ջեբկիրի սանիկին, մեկը քո այդ լակոտին։ Դու չհասկացար, որ քո չարության պատճառով քո սիրած աղջիկը քեզ լքեց, գնաց քեզանից։ Դրանում միակ մեղավորը դու ես։ Եթե տանոյին մի բան պատահեց, առողջական խնդիր ունեցավ այդ երեխեն, ես քո այդ Սպոպալայանի կաշին տիկեմ հանելու։ Հիշի, տիկեմ հանելու ես դրա կաշին։ Սպոն տանոյին էլ, իր ընկերներին էլ օրու արև չի տալիս, որ պահը գալիս է։ Ու գիտես խի, որովհետև իրա համար մարդ չեն։ Չեմ ուզում գտնել դեմքին, նայեմ, ճանը չեմ հասկանում ով այն հակառակորդն իմ թշնամին։ Ինչ ասենք, հավոր, ախպեր տանոն սրտի պրոբլեմ ունի։ Բարև, դե ասա, բժիշկ ջան, ասա, մի լավ բան ասա, մեր սրտերն ընկնի տեղը։ Դերևս ոչինչ չեմ կարող ասել։ Հարազատ Թշնամի, այսօր, Armenia TV-ի եթերում։